Կադրերում ավանդավորական կառույցի անդամներ են որոշեցի տխուր կեցված ընդունելով անցնել քարոզիչների կողքով, հասկանալու, թե արդյոք կմոտենան իրենց առաջարկած գրականությամբ չհետաքրքրվողին։ Մոտեցան։ Աստվածաշունչը լինելով ԱՍՈ կողմից գրված նամակ մեզ, ինքը պատասխանում է մեր բոլոր հարցերին։ Կոնկրետ էս, ասում է, ինչպիսին կլինի ապագան, յուր վերջ կլինի տառապանքին։ Ես նույնիսկ քո տարիքի մարդկանց հետ կծանոթացնեմ քեզ, ուսումնասիրեք աստվածաշունչը ու դուք լիարժեք գիտություն կստանաք։ Նախ հարցին, թե ինչ եմ մտորում, հետո վստահեցրին, որ իրենց ձեռնարկներն ու բուկլետները տալիս են բոլոր հարցերի պատասխանը և ուսումնասիրողները կարողանում են հեշտությամբ հաղթահարել տառապանքներն ու վախերը։ Ասացին, որ կարող են աստվածաշնչի մեջբերումներով պատմել ապագայի մասին։ Պայմանավորվեցին հանդիպել իրենց հրավիրած ժողովի ժամանակ։ Առաջին հայացքից արտասովոր ոչինչ չկար, կրոնական այդ կազմակերպության անդամները պարզապես երգում էին, լուսում քարոզներն ու քննարկում դրանք։ Արտասովորը ներկաների պահվածքն էր, անդամներից շատերը հավաքներին գալիս են երեխաների հետ, ու ամենայն հավանականությամբ հիպնոս ասած վիճակում չեն էլ նկատում երեխայի անհանգիստ նյարդային վիճակն ու լացը։ Տանում այն ճանապարհը, եթե դու այդ ճանապարհով չես։ Սա մեզ կօգնի, որպեսզի մենք մի կանգամ ևս մտածենք, թե ինչ ուղու վրա ենք անունել։ Նրանց ինտելեկտը բանականությունը դեռևս ձևավորված չէ, և նրանք չեն կասել որպես հասարակության իրավանդամ, և մանկուց նրանք ենթարկվում հոգեբանական տերորի, մանուկ հասակից, այդ անձինք արդեն զոմբի ասում են, նրանց ուղեղները լվացվում են։ Խորհրդային միությունում աղանդը համարվում էր պետությունը վտանգող երևույթ, այդ պատճառով էլ իշխանությունները երբեք թույլ չէին տալիս, որ ինչ-որ կազմակերպություններ Քրիստոսի անունով ներթափանցեին երկիր ու խալխլեին պետության հիմքերը։ Արդեն 90-ականների կեսերին, երբ մեր երկիրը դեռ սպիտակի երկրաշարժի հետևանքներից անրության տակ էր, Հայաստան եկան Եհովայի վկաները, որոնք որպես կրոնական կազմակերպություն գրանցված չէին։ Սակայն տարիներ անց հաշվի առնելով հանրային բանավեճերն ու միջազգային կառույցների առջև Հայաստանի ստանձնած պարտավորությունները գրանցվեցին, այնուհետև իրար հերթ չտալով գրանցվեցին նորերը։ Հայաստանը դա իրենց համար խոպանհող էր, իրենք կարողացան իրենց հարաբերական բարի գործերը, այսինքն մի կիլո բրնձի հետ միասին նաև բերելու աղանդ հայոց աշխարհ։ Հայաստան թափեցին մոտ 50-ից ավելի աղանդներ։ Հոգեվան Ռուբեն Աղզումցյանը տրամաբանական է համարում, որ կրոնական կազմակերպությունները հետ պատերազմյան ու հետ կովիդյան շրջանում ավելի մեծ թափով են հոգևորությամբ զբաղվում։ Բանն այն է, որ երբ մարդը հոգեբանորեն ընկճված է, հեշտությամբ է աղանդավորների ցանցն ընկնում։ Իրենց կազմակերպությունները, որ գնում ես, ասենք դա այդպես քույրիկության, եղբայրիկության, ինչ-որ տարածած շպիտով բաներ են, և իրենք կարողանում են այդ փոքրիկ այդ բանը հոգեբանական պահերը օգտագործելով ցանցը գցել։ Կրոնական կազմակերպություններին ավելի անկաշկանդ գործելու հնարավորություն է տրվել։ Բանն այն է, որ հուլիսի 1-ից ուժի մեջ է մտել քրեական նոր օրենսգիրքը, ըստ որի նախատեսված է այդ կազմակերպությունների անխոչնդոտ ու անկաշկանդ գործունեությունը ապահովելու մի քանի հոդված։ Փաստաբան Վահան Հովանիսյանն ասում է, որ օրենքում պետք է լինեին նաև այդ կառույցները վերահսկող մեխանիզմներ, քանի որ ամենավտանգավորն ու անվերահսկելին թաքնված են կրոնի ու խղճի ազատության անվան տակ։ Պետության կողմից չի իրականացում ընդհանրապես մոնիտորինգային որևէ աշխատանք, չեն հետազոտվում, չեն հետաքննվում այդ աղանդները, թե ինչ են նրանք քարոզում, հետևաբար որևէ սահմանափակում չի կիրառվում։ Կրոնական կազմակերպությունների մեծ մասը քրիստոնեության ուսմունքներ դավանողներ են, խոսում են Աստծո անունից, բայց որևէ դրույթով մերժում են հայ առաքելական եկեղեցու մոտեցումները, և ի տարբերություն հայ առաքելական եկեղեցու, որը հավատացյալին սպասում է եկեղեցում, աղանդավորները գնում են դեպի ժողովուրդը, երբեմն ընկնում դռնեդուռ և նվիրում գրականություն, Սուրբ Գրքից այնպիսի մեջբերումներ են անում, որոնք տվյալ իրավիճակում ձեռնտու են։ Իրենց Աստվածաշունչը պետք է հատվածաբար, իսկ հատվածաբար Աստվածաշնչում այնքան տեղեր կան, ցանկացած աղանդ կարա իրան արդարացնի, օրինակ ասենք մեկը համարսերամոլա, այնպիսի քարոզ կարա անի նույն Աստվածաշնչը, որ համարսերամոլները արդարացված են։ Նրանք օգտագործում են այդ հոգեբանական օրինաչափությունները կապված մարդու հոգեկանի իմանալու, և շատ լավ օգտագործում են միշտ այն սկզբունքները, որոնք Սուրբ Գրքում գրված է եղել։ Հիմա ամենավտանգավորն այն է, որ բոլորը գալիս են կեղծ իբրև թե ունակ ասենք ենթադրենք 50-ական կամ հոգեգար, այ ասում եմ մենք ձեր նման ենք, բայց եթե վերցնենք, ոչ մի կապ չունեն իրենք մեր դավանության հետ, մեր մերոնի հետ, մեր Սուրբ Գրքերի հետ։ Ո՞վ է դիմում հոգեբանին, որոնք ունեն պրոբլեմներ, չէ՞, և այցելուի մոտ առաջ է գալիս հոգեբանի մոտ լինելու կախվածություն, որտեղ ոչ մեկ իրան չի լսում, հոգեբանը լսում է։
Ըստ մասնագետների արտասահմանից կառավարվող քրոնական կազմակերպությունները հավաքագրում են մարդկանց սեփական շահի համար։ Նախ միլիոնավոր, անգամ միլիարդավոր դոլարներ են ստանում հետևորդներից, հետո էլ կարողանում են ձևավորել կառավարելի հասարակություն, որը պատրաստ է կատարել ցանկացած հրահանգ։ Հովիվներից մեկը բանկային հաշիվ էր բացել, որը կոչվում էր երկնքի արքայություն, և իր բոլոր հոտի ներկայացուցիչներին ասում են՝ պիտի զրտասանութը տանեք, գցեք երկնքի արքայություն, որ դուք էլ գնաք երկնքի արքայություն։ Արևմտյան ինչ-որ մի կազմակերպություն Հայաստանի Հանրապետությունում ունենում է զոմբիացված թվարզանգված, որը պատրաստ է իրականացնելու այն բոլոր նպատակները, որը դրված է այդ կրոնական կազմակերպության առջև։ Փաստաբանի կարծիքով կրոնական խմբի առաջնորդներն աշխատում են մեր ինքնության, ազգային եսի ոչնչացման ուղղությամբ, ուստի նրանց գործունեությունը սպառնալիք է Հայաստանի ազգային անվտանգության համար։ Որպես հիմնավորում օրինակ է բերում փաստը, որ աղանդավորները հրաժարվում են զենք վերցնել ու ծառայել բանակում, որոշներն էլ չեն ընդունում արյան փոխներարկումը, թողնելով անգամ որ իրենց երեխան մահանա։ Քրեա իրավական իմաստով, եթե անձի կյանքին կամ առողջությանը վտանգ է սպառնում, եւ դա պարտադիր է անձի կյանքը կամ առողջությունը փրկելու համար և խոչընդոտվում է ծնողի կողմից, ես կարծում եմ, որ կարող է առաջացնել բացասական քրեայիրավական հետևանք այդ անձի համար։ Եթե ամեն մեկը մտածի, որ իրեն տանում են դեպի մահվան ոչ իր սիրուն աչքերի համար, այլ այդ հոգին պետք է իր, որին գրանցեն, որ մի հոգի էլ ավելացա, որ իրենց ֆինանսավորումը ավելանա, ինքը մասնակից է դառնում մի մեծ գլոբալ պիղծ գործի։ Հարց ուղեք այդ աղանդերի անդամներին, որ եթե զոր օրինակ ադրբեջանցին զենքը ձեռքին մոտենա Հայաստանի Հանրապետության սահմանին և փորձի ներխուժել Հայաստանի Հանրապետության սահման, դուք կկրակեք նրա վրա և պատրաստ եք արդյոք սպանել հայրենիքի թշնամուն, նրանցից բացասական պատասխան կտան։ Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան նախատեսում է որոշակի սահմանափակումներ այն դեպքում, երբ կրոնական կազմակերպությունները խախտում են տվյալ պետության անվտանգությունը, ուստի եթե ցանկություն կամ նպատակ լինի, պետությունը կկարողանա գոնե ժամանակավոր սահմանափակել, անգամ դադարեցնել այդ կազմակերպությունների գործունեությունը։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։